Արդեն դեպքի վայր են ժամանել Հայաստանի քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Արաբկիրի քննչական բաժնի քննիչները, որտեղ դեպքի փաստով ինքնասպանության փորձի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Իմ տեղեկություններով բժիշկները այս պահին պայքարում են նրա կյանքի համար, իսկ ատրճանակը, որով նա կատարել է ինքնասպանության փորձ, պարգևատրված է եղել իրեն, այդ տղամարդուն վիրավորին, Արցախի Հանրապետության նախագահներից մեկի կողմից։ Այս պահին արդեն իմ տեղեկություններով Արաբկիրի համայնքային ոստիկաններն ու քննիչները հայտնաբերել են նաև ականատես վկայի, ով մի քիչ այն կողմ կանգնած է եղել, երբ լսել է կրակոցի ձայնը, եւ կարծես թե հիմնավորվում է, որ տեղի ունեցածը ինքնասպանության փորձ է։ Ինձ հասած տեղեկություններով նաև նրա հետ եղել է ինչ-որ անձնավորություն, ում հետ զրույց է ունեցել, ապա տեղի է ունեցել ինքնասպանության փորձը հրազենի գործադրմամբ։